Ինչ է պատմել իրավապահների, ինչ արենցավանում ընկերոջ կյանքը խլած տղամարդը, չարենցավան քաղաքում ընկերոջը սպանած տղամարդը իրավապահներին հայտնել է, որ ընկերը հայոյել է իրեն, ինչից դրթված նա դանակով հարվածել է նրան։ Մեզ հայտնի դարձա, որ դատարան այսօր վերջինիս նկատմամբ խափանմամիջոց ընտրեց կալանավորումը, ասել դրեթե նա կանցկացնի տևական ժամանակ բանտում։ Դեպքը տեղի էր ունեցել դեկտեմբերի 12-ին ժամը 12:50-ի սահմաններում, չարենցավարի բժշկական կենտրոնից ահազանգ էր ստացվել, որ չարենցավան քաղաքի երրորդ թաղամասի շենքերից մեկում տղամարդ է սպանվել։ Աստիճանների վրա հայտնաբերվել էր տղամարդու դիմ։ Ոստիկաններն ու քննիչները նշված շենքի մուտքից դեպի երրորդ հարկ բարձրացող աստիճանների վրա հայտնաբերել էին նույն շենքի բնակիչ 62-ամյա Գագիկ Նաղդալյանի դին։ Հաշվի առնելով հանցագործության վտանգավորության աստիճանը, դեպքի վայրը ժամանել նաև Կոտայքի մարզի դատախազի տեղակալ Գրիգորյանը։ Արդյունքում ժամեր անց գործով ձերբակալվեց նույն շենքի բնակիչ 30-ամյա Աբադալյանը, եւ որը հայտել էր, որ վերջիններից միջև տեղի է ունեցել վիճաբանություն, իսկ թե վիճաբանության թեման կոնկրետ ի՞նչն է եղել, նա իրավապահներին հայտնել է, բուն թեման եղել է այն, որ իրեն հայոյել է, ինչից դրտված նա գնացել է այդ քայլին։ Եվ ահա, այս ամենի արդյունքում Աբադալյանը այսօր իրավապահների կողմից կալանավորվեց։